Ինչպես գիտեք, այսօր արդեն պաշտոնապես հայտարարվել է հիշատակի օր։ Մենք էլ մեր պարտավորված ենք զգում, որպեսզի այցելենք մեր եղբայրներին, մեր ծնողներին, մեր համար կյանք տված բոլոր մեր հայորդիներին։ Վաղն էլ եք գալու։ Վաղը եթե պարամունք չունենանք անպայման, բայց ասել ենք, որ ցանկալի է, որ մասնակցենք։ Մենք միշտ մասնակցում ենք։ Ձեզ համար օրինակ որ օրն է ընդունելի, բանակի օրը, թե այսօր նշել հիշատակի օրը։ Դե բանակի օրը ինքնինքյան ցանկալի է, որովհետև դե մեր հայոց բանակն է, մեր հայոց բանակի մարտիկներն են, մեր հերոսներն են։ Այսօր էլ արդեն պաշտոնապես հայտարարվել է որպես հիշատակի օր, մենք էլ մեզ պարտավորված ենք զգում, որ մասնակցենք։ Մեր համար տարբերություն չկա։ Մենք շաբաթվա օրերում էլ ենք, սովորական օրերում էլ ենք մասնակցում, նենց չի, որ մենակ պաշտոնական օրերին ենք մասնակցում։